Տիկնայք եւ պարոնայք, այս գիշեր մեր հյուրն է Սաթենիկ Ազարյանը։ Քիչ հետո Սաթենիկը հարմար կտեղավորվի Ashley Home Story բազմոցին ու հավատացեք, եթե ցանկանա, կարող է նաեւ քնել։ Արթուր Բուրնուչյանն իր նվագախմբով կանի ամեն ինչ, որ երեկոն անցնի ուրախ ու տրամադրությամբ։ Իսկ նա հայկական հեռուստատեսության վարվող աստղ, նա հայկական ուրգանտ, նա հայկական Դիկապրիո, նույն ինքը Ներսես Ավետիսյան։ Եթերում Ներսար գիշերային շոուն է, ձեզ հետ եմ ես Ներսես Ավետիսյանս եւ այսպես Ավստրալիայի Վիկտորիա նահանգում համարվում է օրենքի խախտում, եթե դու տանը ինքնուրույն որոշես փոխել քո տան լամպը։ Մաքո երևով ասած լամպուշկեն էլի։ Այն պետք է պարտադիր փոխի հատուկ լամպ փոխող էլեկտրիկը։ Իր տան լամպը փոխողը կամ կտուգանվի 10 ավստրալական դոլարով կամ բերման կենթարկվի ոստիկանության կողմից։ Պատկերացնու՞մ եք երեկոյան մթին տանը լամպը փչանում է, վառվում է, վերջ աչքդ լույս, պիտի քորեքորեն քան սպասես, մինչև այդ լամպ փոխող էլեկտրիկը ժամանի ձեռքն ու փոխի այն։ Կամ ասենք մեկը որոշում է ինքը փոխի, ոստիկանությունը իմանում է, բերման այն ենթարկում, հարևաններն էլ իրար խառնված են, բայց ի՞նչ է աղել, մարդը սպան է, չէ՞, բայց գողությունը արել, չէ՞, բայց ի՞նչ է արել, լամպը չկա փոխել, հա՞, տենց ո՞նց կլինի։ Վերադառնանք Հայաստանյան իրականություն ու ես ձեզ ներկայացնեմ իմ օրվա առաջին հյուրին, գնացինք։ Ինձ հետ ինչպես միշտ ներսում է Արթուր Բուրնուչյան and Friends Band-ը, բարեկոտրել եք, շնորհակալ եմ, որ կրկին եստեղ եք, եւ միանգամից շտապեմ ու ներկայացնեմ ձեզ առաջին հյուրին օրվա, եւ այսպես հյուրն է Մարթ, ում Facebook-յան էջը մտնելիս այնքան համեղ ուտելիքներ ես տեսնում, ախորժակը բացվում է։ Մարթ, ում առավոտյան աչքերդ բացելուց հետո առաջինը նրան ես տեսնում։ Մարթ, ում ազգանունը հազար արժի, եւ այսպես դիմավորեք դերասանուհի Սաթենիկ Հազարյան, ներս արի Սաթենիկ ջան։ Գալուս Ներս Գերեսկուի Սաթենիկ ջան։ Այո, ես Ներս եկա։ Բարի գալուս Ներս։ Դու առավոտյան շուտ արթնացող մարդ, քունդ չի տանում այս ժամին եկել ես ինձ հյուր։ Ոչ։ Ինչի ոչ։ Այդ քան ժամ ես քնում օրական։ 6-7, բայց ճիշտ ասում են 8, հա։ Ճիշտ 8-ն է, բայց ես վստահ եմ, որ մեր ոլորտում ոչ մեկ չի կարող մեր շռալությունը փոխել։ Այո, մենք կարող ենք հրաապարակում ամեն մեկի տեսնես բազմոցին քնած, չէ՞։ 4 ժամը արդեն Այդ արդեն քնած ես, դու հանգստացած ես։ Բայց խնդիր չունես մի խոսքով։ Արտանում ես շուտ քնում ուշ։ Այո։ Ապրես շատ լավ է։ Հիմա նկարում ես popcorn նախագծում, սա դա պատմիր մեզ այդ նախագծում քո գործունեությունից, ոնց ստացվեց, որ դու հայտնվեցիր այդտեղ։ Առաջարկի իհարկե։ Ահա։ Գրիգորի կողմից։ Առաջարկ, պահանջարկ։ Արի ու դես կարելի պահանջարկ, որ առաջարկը կա։ Հետարքիրա, ոնց որ գնուայի ընտանիքից ընտանիք վերադարձած լինի, որովհետև դեպի ճամբարի նույն երեխեքն էին պրոյեկտում եւ մասնակիցները եւ նկարահանող խումբը։ Հետաքրքիր ֆորմատ է, ինձ համար նորություն չի, որովհետև վաստակավոր նկարահանված կհիշեք ժամանակին կարքին սքեչեր, կարքին սիրալներ կային։ Այո, ոնց չէ։ Նման է։ Ոչ է։ Պոպկորն։ Ես այն նման ասում եմ Երալաշին, բոլորիս հայտնի։ Փոքրիկ այդ սքեչեր տարբերակը։ Կարող ենք նմանել, բայց ավելի հա, հումորային Երալաշին, հա, կարող ենք նմանել, որտեղ երեխեք էլ կան։ Քո պրակտիկայում ամենամոտ նախագիծը հա, բայց հենց այդ կարքի սքեչերն են, այո, ոնց չէ։ Հավեսա, շատ, ասում եմ, ընտանիք ոնց որ վերադարձած լինեմ։ Շատ լավ է։ Մանավանդ որ այդ 20 օր մնացել ենք այդ մարդկանց հետ 2 տարի շարունակ, պատկերացնու՞մ ես։ Քիչ չի։ Քնես վեր գնաս իրենց հետ, ասում եմ, ընտանիք։ Սուպեր, ցած, այդտեղ մարմնավորում ես տարբեր կերպարների, որքան ես հասկացել եմ, որտեվ այդտեղ հենց կարճ սքեչեր են։ Ինչքան ժամանակ է ձեզ հատկացվում, ինչքան է կարողանում նախապատրաստվել կերպարին, հա, անընդհատ դուք կերպարներ եք փոխում, փաստորեն ստացվում է։
դու ես նկարահանվում, արդեն տեղյակ ես, սցենար ուղարկում են, ծանոթանում ես, քեզ շատ արագ կերպարանափոխում են ընդ այ ոնց է ստացվում քեզ համար, քեզ մոտ ինքդ քեզ կոմֆորտ զգում ես այդ շատ արագ կերպարանափոխումը? Ես ուրախացա, որ այստեղ կարողացա մի քանի կերպարներ կերտել, տատիկ, չգիտեմ, ունեցել ես հնարավորություն դիտելու իմ տատիկի կերպարը, շատ լավն է, շատ ուրիշ մարդ է, կապչունի ինձ հետ։ Քեզ չեմ պատկերացնում տատիկի կերպարում։ Ու գիտես ինչն է լավ, հիմա դերասանուհիները ինչ որ տենդենց է, շուրթ են լցնում, քիտիկ են փոխում, չգիտեմ ինչի են փոխում, ինչ որ բանիկներ են փոխում անընդհատ։ Լիքը բանիկներ փոխում են։ Այո, ես ուրախ եմ, այն դերասանուհիների, քիչ դերասանուհիների շարքին եմ պատկանում, ովքեր ոչինչ չեն փոխում, և դա առավելություններից մեկն է, որ կարողանամ հեշտ, անկախ նրանից, որ քո ներսով արդեն տատիկ ես դառնում, արտաքինն էլ կարողանում են փոխել։ Հասկացա, այսինքն եթե լինեիր բոտեքսով դասերը չէր կարող խաղալ տատիկի կերպար։ Եթե չաշխատեր քո միմիկա, եթե լցրած ինչ-որ հետաքրքիր… Բայց համաձայնի, որ 15 տարի հետո մոտավորապես տատիկները ևս կլինեն բոտեքսով։ Որտեւ այն մարդիկ, ովքեր հիմա բոտեքսով մեծանալու են դառնում տատիկ, բոտեքսով… Բայց չգիտես, սիրուն կլինեն, թե ֆենս կլինեն։ Ստիպված են լինելու նորից վերալիցքավորել իրենց ոտեքսները։ Գուցե, գուցե, արդեն չես իմանա 15 տարի հետո կամ ավելին ինչ կլինի հետո։ Այո, միանշանակ, շատ ողջունելի փաստ է սա, Սաթենիկ ջան, այո։ Եվ մի փոքր խոսենք նաև թատրոնից, քո թատրոնյան կարիերայից։ Հիմա, որքան ես գիտեմ, քո խաղացանկային միակ ներկայացումը Սև Միլիոն ներկայացումն է, մեզ պատմի։ Եվ Կապիրին Զմահճակալի ներկայացումը, որը… Այդ ես չեմ տեսել այդ, ով է ում կապում Զմահճակալին։ Իրականում կապված ենք մնում, շատ հետաքրքիր էլի ներկայացում է, Ռաֆի Շարտի գործն է, մեր հայ դրամատուրգի, որ 50-ից ավել խաղացվել է, Արմեն Վարդանյանը ադապտացրել է, մենք խաղում ենք։ Չի իմացի ով ում է կապում, ես կինն եմ, պիտի գան հերոտարի կողներ որպես հանդիսատես թատրոն ու տեսնեն, թե ինչ է։ Եվ Սև Միլիոնը կրկին առաջարկ ստացա, պահանջարկից ելնելով, շատ ուրախացա։ Երկուսն էլ կոմերցիոն ներկայացումներ են, հումորային, ու տարբեր։ Որն ես ավելի շատ սիրում, որտեղ ես քեզ ավելի լավ զգում, Մահճակալին կապված, թե Միլիոնների մեջ։ Միանշանակ, եթե կին, ուրեմն բրիլիանտներ, Միլիոններ, ու սենց սպասված, սիրված կին։ Ամուսին, սիրած, ինչ ասես չունի, Սև Միլիոնում, դու պատկերացնում ես նման կինը։ Իսկ այն հետաքրքիր չէ, Մահճակալին կապված ներկայացումը։ Էլի կինն եմ, ում շատ սիրում են։ Միայն կինն է կապված, տղամարդը Ազատ է, թե երկուսով կապված են։ Դե այդ թողնում եք ֆանտազիային, ով ինչ պատկերացում ունի, կարող է գալ դիտի, իդեպ 16 պլյուս է, դա էլ ասեմ։ Մինիմում 16 պլյուս պիտի լիներ այդ ներկայացումը։ Իդեպ շատ հետևորդներ կան, Սաթենիկ, ինչ եք կարծում, կարող ենք երեխաների հետ կան, անահարմար սենց կարմիրաթուշիկ հարցեր են ինձ տալիս, ես ասում այո, կարող եք գալ, ով էլ բան էինք պատկերացնում, ասում եմ ամեն մարդ իր ֆանտազիան ունի, պատկերացնում ինչեր են պատկերացնում, ինչև գալ, կամսը գնելուց։ Ներկայացման անունը լսելիս, օրինակ ես էլ շատ հետաքրքիր բաներ եմ պատկերացնում Մահճակալին կապված, բայց պետք է գալ ու տեսնել։ Բայց այո, պիտի գան, երեք հատ կետ դնենք, որ գան տեսնեն ինչ է, ով է կապված և ով է կապել։ Շատ լավ, ես արդեն հետաքրքրված եմ շատ կապված Մահճակալին։ Դու տոմսը տունես։ Տեսնելու համար շնորհակալ եմ, շատ Սատ, դու քեզ որտեղ ես ավելի հանգիստ զգում, ֆիլմերում, թատրոնում, թե հեռուստատեսությունում? Կարելի է ենթադրել, որ հեռուստատեսությունում դու ամենամոտն ես ինքդ քեզ, հենց դու ես, թատրոնում դու չես, ֆիլմում դու չես, կերպարներն են, որտեղ ես քեզ ավելի կոմֆորտ զգում? Շնորհակալություն հարցի համար, ես այնքան երջանիկ եմ, որ ունեմ այս մասնագիտությունը, ազնիվ խոսք, ասում ես ինչքան ես քնում, չէ, ես այդ 4 ժամը ունեմ, հիշիր, 2 երեխա էլ ունեմ, այդ 4 ժամվա մեջ ես հասցնում եմ ամեն ինչ անել, քնել, հանգստանալ, պատրաստել այն ինչ որ պետք է, ու առավոտ շուտ այդ էներգիայով գալ, բարի լույսը սկսել ուղիղ եթերում, դա էլ հեշտ չի։ Իհարկե, բայց այնքան իմնա այդ ուղիղ եթերը, այնքան առողջ ու անկեղծ է, որ միևնույն է, ինձ ասում են, չես սպառվում, էներգիա չի սպառվում, չես հոգնում, չէ, չեմ հոգնում, ներս տալիս եմ ու վերցնում եմ միաժամանակ։ Դե թատրոնը լրիվ ուրիշ է, թատրոնը կերպարանավորում ես ու 4-րդ պատն է այդ էներգետիկան, որին շատ կարոտել էի, որ հիմա վերցնում եմ նորից։
այդ զգում ես իրանց, ինչքան է դու խաղում ես, դու գալիս տալիս ես, չէ, բայց մեկ է այդ վերջին ծափը, կամ ի վերջո ժպիտը, կամ չժպիտը, կամ հեռախոսի մեջ է այդ բան, զգում ես դու։ Կոնֆետի թղթի ձենը, որը ես ինֆարկտ եմ ստանում։ Այո, այո։ Քանի որ մի քիչ մեծ է բեմը, Ստանիսլավսկին, երևի կոնֆետի ձայնի, հա, ես այդ դա դեռ չեմ զգացել։ Հա, կզգաս, մի օր կզգաս ու ինձ կհասկանաս, Սատ ջան։ Ճիշտ մասնագիտություն եմ ընտրել ինձ համար, երջանիկ մասնագիտություն, որ ես կարողանում եմ տարբեր կերպարներ կերտել, չլինելով տատիկ-տատիկ խաղալ։ Եվ դու քեզ կոմֆորտ ես զգում ամենտեղ, ինչպես հասկացա։ Եվ երջանիկ եմ։ Եվ ֆիլմերում, եւ թատրոնում։ Այո, ներսո։ Սուպեր, շատ լավ է, ապրես, Սատ, որ հենց այդպես ես նայում ես ամեն ինչին ու վերլուծում։ Նշեցիր, որ դու երկու երեխաներ ունես, ես շատ լավ հիշում եմ ու կարող եմ կռահել ընդհանրապես, որ նրանք արդեն բավականին մեծ են, որտեղ տարիներ առաջ, երբ ես խաղում էի մանկական մյուզիկլ երկի թատրոնում, դու քո երեխաների հետ գալիս էիր այդ մյուզիկլը նայելու։ Ճիշտ է։ Ոնց ես հասցնում այս ռիթմի մեջ, այս ամեն ինչի հետ մեկտեղ նաև լինել երկու երեխաների մայր։ Ներսո, անկեղծ լինեմ։ Իմ աստված ինձ այնքան շատ է սիրում։ Գիտես ինչի, որովհետև իրենք նենց լավն են։ Ինձ ոչ թե խանգարում են, սովորաբար մամաներն ասում են. Չէ, երախոս չգիտեմ ինչ անեմ, որտեղ թողնեմ, չէ, ես իրենց վերցնեմ, տղաս իհարկե մեծ է, բավականին, արդեն ուսիկներ ունի ստեղ, ես տղա ինձ բավականին բոյով, Լուսին, երբեք չի խանգարում, եթե ինքը ինձ հետ է նկարահանման հրապարակում, ուղիղ եթերում, ինքը գիտի իրեն ոնց պահի, թատրոնում, կնստի կնայի ու հարցեր կտա, հասցնում եմ, սիրով, ժպիտով, ու ներս, եթե կյանքը սիրում ես, կյանքը քեզ նենց ադաչա հետ տալիս, հավատա։ Դե հենց այս դրական էներգիան հենց հիմա, որ տիրում է մեր տաղավարում, արդեն ակնհայտ է, որ դու պիտի այն վերադարձնես, ստանաս հետ։ Սատ, դու հայտնի մարդ ես, բնականաբար ունես երկրպագուններ, ասես ինձ, ովքեր են քո երկրպագունները, որն է քո թարգետ օդիենսը, հա, ինչ մարդիկ են քեզ նա հետաքրքրված և ովքեր են քեզ շատ սիրում։ Շատ տարբեր են։ Որ գնում եմ խանութ առևտուր անելու, տատիկները, տնային տնտեսուհիները, կանայք կմոտեն, «Ոյ Սաթենիկ ջան, այ Բալաջան, ես ինչ ավո բաներ ես սարքում»։ Առավոտ այդ քո ժպիտը որ տեսնում ենք, սենց այդ տարիքային, որը էլի ջերմացնում է, է շատ հարազատ է ու ինչ հատ հաճելի է, որ այդ տարիքային խումբը ինձ սիրում է։ Չէ որ ասում են, չէ՞, կերպարես կերտուն ասում են, «Թա ղեմ քեզ, ես ինչ խաղացի», չէ՞, ու բաներ են ասում։ Բայց չէ, սիրում են։ Հետո այնտեղ երիտասարդներ է, երեխեքը, արդեն փոճուրիկներն են, այն 4-3 տարեկան ուզում են նկարվեն փողոցը, որտեղ իրենք դեպի ճամբար են նայում, ճանաչել են Ընկեր Թումանյանին կամ Ազիզյանների հերոսուհուն Իրինային, այդպես։ Այդ Բակալյանն էլ մեծանում է այսօրվա մեր նկարահանած սքեչերի սիտկոմների վրա։ Տեղափոխվենք Instagram-յան իրականություն, սոցիալական բոլոր հարթակները հիմա շատ-շատ կարևոր են բոլորի կյանքում, փաստորեն արդեն այդպես է ստացվում, բայց մանավանդ մեր մասնագիտություն ունեցող մարդկանց կյանքում էլ ավելի։ Դու ունես բազմահազարանոց լսարան Instagram-ում, բավականին հետաքրքիր կոնտենտ ես տեղադրում, լուսանկարները, ինֆորմացիաները, որոնք հայտնում են քո էջում, իսկ բայց ինչ ես մտածում, քո հետևորդները գալիս են դրանք տեսնելու ու կարդալու, թե ուղղակի դու Սաթենիկ Հազարյանն ես, դրա համար քեզ հետևում են։ Ես կարծում եմ անկեղծություն ունեմ, որովհետև շատ են այդ մասին նշում, ասում են լույս ես ճառագում։ Այս դժվար Հայաստանում որտեղից քեզ այսքան էներգիա, որ կարողանում ես դու 10 մեծ։ Հիմնականում այդ նամակներն եմ ստանում, նման նամակներ։ Եվ իհարկե երևի այն գործընդել կա, Սաթենիկ Հազարյանի հիմա նկարահանման մեջ է, ուղիղ եթերում է, թատրոնում է, որտեղ է այդ պահին, դա էլ այդ գործընդել կա։ Ինչքան ժամանակ ես անցկացնում օրը դու քո սմարթֆոնի մեջ։ Երկար չեմ հասցնում մեջ լինել, ինչու՞, որովհետև իշխել, Ազիզյաներում տենց ճանաչում կար, չկար ինձ համար Instagram-ը, ինձ նյարդայինացնում էր, կոլեգաներս, որ մտնում էին, անթատ նկարվում էին, ինձ նյարդայինացնում էր, ուշ հասկացա, որ կարող եմ մի քիչ ավել երկար ժամանակ հատկացնել, որտեվ իսկապես ոչինչ չէի անում, չի հասկանում։ Հիմա սկսելես բաղվել, չի հասկանում, հիմա արդեն… Ասում են դժվար է իդեպ հետևորդ հավաքել, քանի որ այն ժամանակ ինչ որ ուրիշ տենդենսներ կար, հիմա ալգորիթմները փոխվել են Instagram-յան եւ ոչ միայն։ Կհավատաս, չեմ հասցնում ժամանակ, կարող ասել գցեմ դուրս գամ կամ այդ պահին story անեմ դուրս գամ։ Չէ, երկար ժամանակ չեմ հասցնում։ Չունես կախվածություն smartphone-ից։ Չէ։ Այսինքն դու նաև Instagram-ին ես վերաբերվում որպես աշխատանք, որ հիմա ես պիտի մտա արեցի դուրս եկա։ Շատ անգամ երեխեք ասում են, «Սա, դե ինչ ենք սա չես նայել», ասում եմ, «Sorry, չեմ հասցնում նայել»։ Չէ։
Եթե ժամանակ ունեմ երեխաներիս հետ եմ, եթե ունեմ թատրոնում եմ կամ սցենար եմ սովորում, կամ ի վերջո շաբաթ-կիրակի հասցնում եմ ամեն ինչ անել, որ քաղաքից դուրս գամ։ Երեխաներդ հասում է ժամանակ տրամադրել։ Հա, շատ, ասում եմ ինձ հետ, տղաս մեծացել, ասում Ալեն, գգաս գնանք, ես ինչ տամամ, լավնի, ենի խչու։ Շատ մեծ տղա է, հասուն, ես էլ իր որոշումները հարգող մամա եմ, փոքրիկիս եմ վերցնում հաճախ հետս։ Սուպեր, շատ շնորհակալ եմ քեզ, որ եղար իմ տղաօրում այս ուշ ժամին, առավոտն այդքան շուտ արթնացող մարդ։ Այո, ես էլի ժպտով կասեմ բարի լույս հեռուստատի տղներին։ Այո, շնորհակալություն քեզ, ես դրական էներգիան մեզ փոխանցելու համար, եւ ես ցտում եմ, որ դա քեզ տիեզերքը հետ է վերադարձնում միշտ։ Ես ունեմ քեզ համար փոքրիկ նվերիկ, Ashley Furniture Homestory կողմից, էքսկլյուզիվ 22%-անոց զեղչի քարտ։ Գնում ես Ashley Homestore, ասում ես, որ սա քեզ տվել է կյաժը, ներսես։ Կյաժը։ Հա, դուք քեզ լավ կդիմավորեն։ Ինչ կուզես կարիքից կգնես ու կգնես տուն։ Thank you։ Ես եմ շնորհակալ, կհանդիպենք։ Վերջ շնորհակալ եմ։ Ես եմ շնորհակալ։ Իսկ դուք սիրելի հեռուստատի տողներ, մնացեք մեզ հետ, որպեսզի իմանաք, թե ով է լինելու մյուս հյուրը ինձ հետ ներսում։ Նարեկ Բավեյանի հետ կարող էին մեր հյուրերը լինել նաև 1993 թվականի Եվրատեսիլի հաղթող Նիամ Կամանաղը։ Բայց ցավոք Իռլանդիայից Հայաստան ինքնաթիռներ չեն թռչում։ Այսպես ներկայացնեմ գիշերվա երկրորդ հյուրին, իմ հյուրն է մարդ, ով երգում է, պարում է, խաղում է, ինչ ուզում անում է, մի խոսքով մարդ, ով հայտնի դարձավ վերջին անգամ համբույրք ես տամ, վերջին անգամ շուրթերդ զգամ երգով, արդեն բոլորը կարծում կրայեցին, եւ այսպես դիմավորեք համեստ, հանգիստ եւ կարգապահ երգիչ Նարեկ Բավեյան, Նարջան ներս արի։ Նարեսկո երգն է, չէ՞ ասած։ Իմ երգն է, ասեմ ավելին, իմ գրած երգն է։ Քանի տարի առաջ։ 2008-9-10։ Միգուցե, հա, ու 10 տարի հաստատ կլինի, եթե ոչ ավել։ Ես չեմ խանում, չէ՞, դու ես երգով դարձար հենց շատ հայտնի մի անգամ։ Այո։ Այո։ Իմ առաջին երգն էր, որ ունեցավ տեսահոլովակ, ու կարելի ասել հենց առաջին հիթը մի անգամից։ Հասկաց։ Որովհետև սցենարը քննարկելուց ես վիճում էի սցենարիստի հետ։ Ասում էի, «Արա, չես, սի Վարդան Բադալյանի երգներ չես հիշում են ավտոբուսի մեջ, սենց գառնիում էլ նկարել էին, բան»։ Բայց ես խառնել էի, ասում ես, «Ինձ այո, աչքեր, աչքեր, որտեղ արցում չկա»։ Ամբրես, ճիշտ ես ասում։ Նարջան, ինձ պատմիր քո գործնական մասին վերջին 3 տարիներին, ինչ ես արել, ինչով ես զբաղվել։ Գոնե ասել պատրաստվեի հիշեի մի հատ գրեի գային վերջին 3 տարին։ Մի անգամից։ 3 տարում երկեր տեսահոլովակներ վերջին 3 տարում էր որ նկարանվում էի սիթքոմում թե արդեն 3 տարի անցավ 3 տարի անցավ արդեն դրա համար եմ հարց ոչ մի հետաքրքիր բան ու ակտիվ ոչ մի հետաքրքիր ակտիվ գործունեություն ունեցել եք թե չէ ակտիվ երկի ոլորտում երաժշտության ոլորտում այո բայց դրանից հետո այն որպես դերասան նկարանումներ ֆիլմ բան չէ հասկացա։ Նա, բայց վերջերս դուրս եկավ քո համբույրը քո։ Այո։ Նոր տեսահոլովակը ու ինչ ես կարծում, ես տեսահոլովակն ու երգը նույնպես կունեն այնտենց հաջողություններ, օրինակ ոնց այդ վերջին անգամ համբույրը ստան։ Արդեն երևում է որ չէ, անկեղծ։ Անկեղծ խոսանք, որովհետև երգը դուրս է գալիս ու եթե ինքը ունենում է այդ հատկությունը կպնելու մարդկանց սրտի մեջ մտնելու մտնում է բայց քաղցր երկա քաղցրա բան չունեմ ասելու բայց այսօր առավել եւս քան
5 տարի առաջ, 10 տարի առաջ ամեն ինչ դարձել է շատ անկանխատեսելի ու կարող ես լսել ասել, վայ քաղցր, այ կկպնի, վայ լավ կլինի, չգիտեմ ինչ, բայց մեկ էլ բացարձակ հակառակը կամ միգուցե այտենց ունենաս երկ, որը հանես ասես, դա երկա լավ կցեն, թող լսեն մարդիկ, թող լինի համացանցում, մեկ էլ հոպ, այտենց շուտ մտ կպնում է ու ինքը բում անում, չես հասկանում ինչի հաշվին եւ այլն եւ այլն։ Այսինքն դա չես կարող կանխորոշել։ Չես կարող կանխորոշել, բայց այսօր նաեւ կա մի ուրիշ ֆակտոր, շատ կարեւոր, ինֆորմացիայի հոսքի խայտառակ շատ լինելը։ Ինֆորմացիան շատ ա, նույն ինտերնետում, նույն կայքերում, սոցիալական, նույն YouTube-ից սկսած, Facebook, Instagram-ից վերջացած, եւ եթե ուզում ես, ասենք ասեմ, եթե երկդ 100% անոց հիթ չի, նու լավնա։ Սենց ասեմ, ու դու ուզում ես, որ ինքը անպայման շատ ճանաչվի ու սիրվի, դու պետք է շատ փող ծախսես իրավը։ Բացի այն, որ փող ծախսես իրան ցարքես երկ, մի հատ սկսենք այդտեղից։ Դրանից հետո էլ այդ ամբողջ ինտերնետների ու կայքերի ու YouTube-ների ու եսիմ ինչերի վրա լիքը, այո, խոսքը չի էլի։ Այո, բոլոր սոցիալական էլի։ Չամնում հասենց կոշիկը դանես, խփես այդ YouTube-ի գլխին։ Այդտենց, որ ինքը ինչ-որ բան դառնա, ինչ-որ տեղ գնա։ Դար, դու խաղացել ես sitcom-ում, բայց Domino, sitcom-ում, այո, իսկ հիմա ուզում հասկանալ, եթե լինի sitcom-ի առաջեք, դու կշարունակես մասնակցել։ Կա, այտենց կնկարանաս նորից։ Կա, թես ուղակի խոսում ես։ Ուզում եմ օրալ քո պոզիցիան, հա։ Չէ, ես մտածում կարող եմ լսել ես ինչ-որ։ Դե ինչ-որ այտենց խոսակցություններ են, խոսակցություններ։ Դե պետք է նա փողի հարցը հասկանանք, գանարարի հարցը։ Փողի հարցը։ Էդ է կարևորը։ Էդ մնացած է, իհարկե։ Գոլի սապոնց խոսում։ Չէ, սիրով, իրականում սիրով, ես այդ գործը մեծ սիրով եմ արել ու հիմա էլ, եթե լինի առաջարկ, էլի մեծագույն սիրով հաշվի առեք էս, հաշվի առեք էլի, հա, նայում եմ մեզ պրոդյուսերները էլ բան տարբեր շատ։ Դե հա, ինձ թվում է, հուսով եմ, դա ջան։ Նա առաջարկում եմ գնալ շատ բավականին տարիներ հետ ու խոսել մի տան մասին, հա, հաստատության ջերմության ու տակության, որտեղից երկուսս էլ իրականում սկսել ենք մեր կորիերան։ Հասկացա։ Հա, երկիպետական թատրոնի մասին է խոսքը։ Դու թատրոնում եղել ես իզնից երկու սերունդ առաջ, ձեզնից հետո եղել է ևս մեկ սերունդ, Ռուսլանենց սերունդը, հետո եկել ենք մենք։ Կամ դու ես շատ նոր, կամ ես եմ շատ հին։ Ինձ թվում է հենց դենց, համ ես շատ նոր։ Okay, երկուսն են։ Պատմիր մեզ քո թատրոնյան արկածների մասին ու ոնց սկսվեց այդ ամեն ինչը։ Իրականում նմանություններ կան, տես, երկուսս էլ սկսել ենք թատրոնից, երկուսս էլ գեղացի ենք, դու վեդից ես, ես արմիից եմ, այո, երկուսս էլ չաղկալ ենք, մի խոսքով, պատմիր ոնց ըղավ քո թատրոնյան ուղին։ Նախ ես ուզում եմ ավելի հետ գնամ ու միջև երկի թատրոնից սկսեմ, իհարկե երկի թատրոնը ճիշտ ասցիր, երկուսից համար էլ տանպես վայր ա եղել ու միջև հիմա էլ շարունակում ա լինել, բայց ես ավելի շուտ եմ սկսել դորեմի մրցույթից, Նադեժդա Սարգսյանի մոտից, որտեղից հենց ինձ նկատել Արտուրի Գորեչը, որտեղ եկել էր ժյուրի Դորեմի մրցույթ փառատոնին, դու գիտես ոչ Դորեմին ինչ ա, չէ՞, ես հիշում եմ, հիշում ես, համահայկական մրցույթ էր երկի, որը անում էր, մրցույթը չեմ հիշում, ստուդիան եմ հիշում, համահայկական մրցույթ էր, որը անում էր Նադեժդա Սարգսյանը ու որին ժյուրի էր եկել Արտուրի Գորիչը, հասկացա, ու այնտեղից լսելա ին, հետո եթե մի փոքր մեծացա արդեն, հա, ու այդպես հայտնվեցի երկի թատրոնում, նախ վեդի քաղաքից եկա Դորեմին մասնակցելու, հետո Արտուրի Գորիչը երկի թատրոն, այդ բան գյուղից քաղաք, այո, Սարիցի չա ես քաղաքը, ոնց եղավ այդ քո անցումը, հեշտ է, հեշտ չէ, ավտոբուսով Արարատի այդ տրասայով, բոլորըս, բայց այդ անցումը օրինակ քո համար բան դժվար չէր, գալիս էր այդպես ասում իր, արա ես էս Երևանցիների հետ եմ արդեն դասի գալի, բան չկար այդ դեդեցի Երևանցի վիճակը։ Ասեմ, քս սկզբից կար շատ դժվար էր, դու գալիս էի ավտոբուսով, այդ կոնկրետ բան կար, երթուղի կար գծած իմ համար ու կոնկրետ գումար կար ինձ տրված, օրինակ 300 դրամ ավտոբուսին, հետո իջար, օրինակ հիմա կոնկրետ չեմ հիշում, 50 դրամ մետրոյով գնացիր Կայարանից միջև երիտասարդական, հա, ձեր ժամանակ մետրոն 50 դրամ էր, օրինակ եմ ասում, հա, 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 դե շատ շուտ էր, հա, միգուցե 50 դրամ էր, միգուցե 40 էր, չեմ հիշում հիմա, որտեղ շատ 100 դրամի երկու հատ պերաշկի կուտես այդ ընթացքում,
Հա, ու նորից նույնը հետ հաշվի, խոսքի օրինակ ինչ եղավ, 300, 400, 500, մի խոսքով ընդհանուր 1000 դրամ մի օրվա համար, ահագին փող էր, ասեմ քեզ։ Ամբողջ շատ նույն սցենարն է։ Հա, անցել ես այդ ճանապարհով։ Հա։ Տենց գալիս էի, ու հետո գնում նորից վեդի, շատ դժվար էր, որտեղ ծանոթներ չկան, ուրիշ տեղ այդ երթուղուց շեղվել չեմ կարող, որտեղ քաղաքը չգիտեմ, կկորեմ։ Բայց հետո, երբ որ իմ վեդի հասակակից ընկերներս մեծացան ու ամեն մեկը ինչ-որ մի բուհ ընդունվեց, ուսանողություն, բան, կանք էլի պանա եղելի, որ ասում են, հետո ուժը շատ դարձանք եկանք ընկերներով արդեն։ Իսկ նա օրինակ կոնսերվատորիա, իրանք նշում է, ինչ որ մեկ ասում է, արա այս գեղացիկ եկան լցվալ մեր քաղաքը։ Դե դե մենք այստին պատմում ենք, էլի հայտին ես ընկերներիս հետ այդպես եկա։ Ներձ մեզ էլ բայ որ դու լցում ես այդպես։ Բացարձակ ինչի՞ս նեղվում։ Ուրախ ես, որ եկան, չաթը նեղվի, թող ասողը նեղվի։ Չէ, իրականում իստվում է, ես ու այդ իմ շրջապատից, որ ասում եմ, շատ մարդիկ հիմա մեկը բժիշկ է, վնասկա, տրավմատոլոգ ոնց է, վնասվածքաբան, որ ինչ բարդ ունենք։ Չեմ կարծում, թե փչացրել ենք մենք ինչ-որ բան ես քաղաքում, այլ հաստատ է տրավմատոլոգ ընկերս լիքը բան սարքել է։ Միանշանակ, իսկ օրինակ դու որպես այդ ժամանակ երեխա կոմպլեքսավորված էիր, կոմպլեքսավորված չէիր։ Ես հիմա եմ կոմպլեքսավորված երեխա, որ գալիս էին Երևան մեծ։ Օրինակ ես ամաչում եի ասեք անգարուն պահեք, երբ որ պիտի խանջանի վրա չէիք։ Սպասում եք, եթե որևէ մեկը չեր ասում։ Ատենց գնում։ Խանջ վարդամանականը որևէ մեկը չեր իջնում։ Ես մեր ռասիայում էի իջնում, որտեղ որ ասում եք անգարուն պահեք, սա ինձ էին նայում։ Ինչ են նայում ինձ այս մարդիկն։ Կամ 9-րդ հարկում էր մեր առաջին ժամը, Solfeggio-ն։ Ես այնտեղ սպասում էի լիֆտի մոտ, մինչև ինչ-որ մեկը գար, որ բարձրանա, որ հետը բարձրանա, որ մենակով չէի բարձրանա։ Այդքան կոմպլեքսավորված էս։ Վախենում էի լիֆտերից։ Լիֆտերից էի վախը։ Այդ դու այնտեղ դեպքեր ունես։ Չէ, իրականում ես մի անգամ, օրինակ, աղբս եմ տարել մասիվից, տարել թափել եմ խանջանում, տենց էլի կոմպլեքսավորված նստել էի, աղբը վերցրեցի, գնացի տենց որ թափեմ, բայց այնքան լարված էի, որտեղ այդ օր երկի թատոնում փորձ ունեինք, հա, աղբի թափանցիկ տոպրակը ձեռքս, տենց գնացի նստեցի երթուղային, ինչ ամեն հասկացա։ Ոմոտ ավելի վատ է դեր։ Նա, օքեյ, Գրիգոր չի բա քո ամենավատ դեպքերից պատմի մեզ, որտեվ վստահ եմ, որ չկա տենց մի արտիստ մարտով աշխատել է թատրոնում, ապրել է թատրոնում ու գոնե մի 10 անգամ չի նեղացել Գրիգորիչից, բայց հետո երբ որ մեծանում ես, ասես, այ ես շնորհակալ եմ իրեն հենց դրա համար, դա ինձ կոպեց։ Դու ունես ես պահին բացառիքի ուր, ով որ երբեք Գրիգորիչից չի նեղացել, երբեք Գրիգորիչի հետ կոնֆլիկտ չի ունեցել ու ոչ էլ Գրիգորիչն է իրանից նեղացել, իրանից։ Ես հասկացել եմ, այստեղ ինչ-որ չախկա լնել է այդ կապուտաչի մոմենտը։ Հա, կոմոդել է տենց։ Հա, ես էլ չեմ ասում, բայց այդ պատմությունները շատ են, էլի թատրոնում։ Դե դու կարող ես չունենալ, դու հաստատ այդքան շատ չես առնչվել ու այդքան փորձեր քո հետ կոնկրետ չեղին, ինչքան իմ հետ, ես կարծում եմ, որովհետև կոնկրետ երկիշների հետ միշտ ավելի շատ է աշխատել ու բացի այն, որ դու սովորել ես ստուդիայում, չէ՞, դպրոցի, ես աշխատել եմ անմիջապես կոլեկտիվում։ Չէ, ես լեմ աշխատել։ Հա, դու այսինքն աշխատակազմի մեջ ես եղել։ Ну, հա, ուրեմն դու էլ պետք է ունենայիր ցենց լոգիկայից ելնելով, բայց հա, չէ, չկա, ես չեմ ունեցել Գրիգորիչի հետ կոնֆլիկտներ։ Ինչ, կարամ հիմա զորո մի բան հորինեմ, բայց չէ, հորինեմ, չէ, ունել ոչ բան, չէ։ Օքեյ, եւ վերջում նա ասա քո պլանների մասին, ինչ է սպասվում քո հետևորդների համար ու քո ֆանատների։ Դե նախ կուզեմ բոլորին ասեմ, որ արդեն համացանցում կա, դու արդեն ասցիր համբույրը քո երգը, եթե հետաքրքիր է, խնդրեմ մտեք լսեք հետաքրքիր գեղեցիկ երգ, ու նաև առաջիկայում կլինեն նոր երգեր, բնականաբար նոր տեսահոլովակներ, այնպես որ սպասեք, հենց տրամադրված եմ մարտական ու ակտիվ աշխատանքային։ Այսքան խոսեցինք այս տեսալովկից, ես առաջարկում եմ, որ այսօր այստեղ հիմա ներսում ունենանք այս երգի հեռուստատեսային պրեմիերան։ Սիրով։ Թույն, շատ շնորհակալ եմ քեզ, որ եղար տաղավարում։ Ես էլ եմ շնորհակալ։ Մաղթում քեզ հաջողություն, սպասում նոր նախագծերի ու նոր աշխատանքների։ Սիրելի բարեկամներ, ներսում եմ ինձ հետ սիրված, ճանաչված, սպասված ու կարոտած Նարեկ Բավայանը, իսկ հիմա մեր եթերում հեռուստատեսային պրեմիերա համբույրը քո Նարեկի մատուցմամբ։ Մնացեք բարով, մենք կհանդիպենք շատ շուտով։
Երևի դու էլ ինպես իմ մալուր կարոտում ես Հիշելով մեր սերը Խորը ապսոսում ես Որ դա տարկ վեջերի պատճարով հիմա հերու ենք Իրարից հերու ենք Արև ու լուսին ենք Կյանքը առանց կս տարապանք ենք Կյանքը առանց կս ծևարցենք Շեմերը սարան անգում է, սիրտ է սարանց կես սամակել է Կես կարոտել եմ, սիրելիս ախ ինչ անեմ դոր, դունալից մատես լինես Գիրկը սարնեմ մուզգամ ես բույրև Կես կարոտել եմ, սիրելիս ախ ինչ անեմ դոր, դունալից մատես լինես Իր կսարն եմ մուզգամ համպույրակո Աշխարում դու մի տեղ սերս ապրում է Վիրավոր թրշնի պես Սավարնում սպասում է Որ մի օր կգտնենք մենք իրար նահավատում է Կմիանան սրտերը Հաղթելու է սերը Կյանքը առանց կս տարապանք է երկ Կյանքը առանց կս ծևարցենք է երկ Հիշելերը սարան անգում է, սիրտ է սարանց կես սամակել է Կես կարոտել եմ, սիրելիս ախ ինչ անեմ որ, դունորից մոտս լինես Գիրկը սարնեմ մուզգամ ես բույրըդ Կես կարոտել եմ, սիրելիս ախ ինչ անեմ որ, դունորից մոտս լինես Իրկը սարնեմ մուզգամ համպույրըդ կես կարոտել եմ Սիրելիս ախ ինչ անեմ որ դու նորից մոտես լինես Իրկը սարնեմ մուզգամ ես բույրըդ կես կարոտել եմ Սիրելիս ախ ինչ անեմ որ դու նորից մոտես լինես Իրկը սարնեմ մուզգամ համպույրըքո Գիրկը սարնեմ մուզգամ ես բույրըդ կես կարոտել եմ Սիրելիս ախ ինչ անեմ որ դու նորից մոտես լինես Գիրկը սարնեմ մուզգամ համպույրըդ